Թումո կենտրոնի եւ Անտարես Մեդիա Հոլդինգի հերթական նախաձեռնությունն արդյոք չի խեղաթյուրում պատմական փաստերը։ Հայլուրը հարցում է արել Թումո կենտրոն պարզելու ինչ ոչ այնքան ճշգրիտ պատմություն են ներկայացնում Մաշտոցի վերաբերյալ գրաֆիկական վեպում։ Երեկեն Թումոն ու Անտարեսը հայտարարել, թե Մաշտոց ոչ այնքան ճշգրիտ պատմություն կոմիքսը շուտով կհայտնվի գրախանութների պահարաններին։ Ավելին առաջիկա ամիսներին կտպագրվի գրաֆիկական վեպի արևելահայերեն տարբերակը։ Թումո կենտրոնի հաղորդակցության բաժնի ղեկավար Զարա Բուդաղյանը Հայլուրին վստահեցրել է, որ անհանգստանալու կարիք չկա։ Նա խոստացել է ավելի ուշ պատասխանել հարցին, արդյոք գրաֆիկական վեպը չի հակասում Մաշտոցի ու գրերի գյուտի վերաբերյալ մեզ հայտնի պատմական իրադարձություններին։